Ողջույն սիրելիներս, այսօր ուզում եմ ձեզ ցույց տամ այս գեղեցիկ աբադոկը, որը կարող եք գործել եւ մանկական եւ մեծերի համար։ Մեծերի համար միջին տարիքի, հա, սա բավական է, մոտավորապես 10 սանտիմետր է։ Չափսերը ես կտեղադրեմ անպայման, իսկ նորածինների համար հիմա մենք պետք է հավաքենք 15 օղակ, իսկ նորածինների համար կարող եք հավաքել 10։ Ուրեմն 0-ից 3 ամսեկանի համար հավաքում եք 10 օղակ, 3-ից 6-ը կրկին կարող եք էլի 10 օղակ հավաքել, եթե ուզում եք բարակ լինի, որտև ինքը մոտավորապես այսքան է լինելու։ Կամ 12-ս կարող եք հավաքել, հա, 6-ից 9-ը կրկին 12-ս կարող եք հավաքել եւ արդեն 9-ից 12-ը նոր 15 օղակ։ Սա 15 օղակ է։ Գործել եմ 3.5 համարի հելունով։ Եվ գործել եմ ես մի փոքր հաստելով, բայց դուք պետք է գործեք ավելի բարակ։ Եթե ուզում եք ավելի արտահայտիչ լինի, ապա կարող եք հաստ թելով գործել եւ մի փոքր հաստ հելունով։ Բայց արդեն 15-ի փոխարեն պետք է գոնե 1-2 օղակ ավելի քիչ էստեղ հավաքեք, քան 15-ը։ Սա ես ինչ որ ցույց եմ ձեզ տալիս, սա գործել եմ մանկականով, սա 50 գրամը 150 մետր է։ Ահա ես այստեղ չեմ կտրել, քանի որ այս թելը ինձ հարկավոր է։ Հավաքում ենք 15 օղակ։ Թելենք վերցնում եւ 1, 2 եւ երրորդից 1, 2, 3, ամբողջը միասին գործում ենք, 1, 2 օղակ, կրկին նույն անցքից, 1, 2 եւ 3, ամբողջը միասին 1 օղակ։ Գործում ենք 11, այստեղ ուշադրություն եք դարձնում, այստեղ պետք է գործենք։ Գործում ենք 11 թելով սյուն։ Իհարկե, եթե դուք, այստեղ մի փոքր դժվար է, եթե դուք ավելի քիչ եք հավաքել օղակները, ապա պետք է ավելի քիչ գործեք այս հատվածը։ Գործում ենք ինքնուրույն մինչև, փոքր ձիք եմ արել, գործում ենք ինքնուրույն մինչև, այստեղ թողնում ենք այստեղ 1 օղակ ընդամենը։ Ահա, գործեցինք, այստեղ մնացել է 1 օղակ, հիմա այս 1 օղակի միջով գործում ենք 1, 2, 3, ամբողջը միասին 1, 2 օղակ եւ կրկին նույն անցքից 1, 2 եւ
3 եւ ամբողջը միասին գործում ենք 1 2 3 օղակ բարձրանում ենք պտտեցնում այս մեջտեղից կրկին 1 2 3 միասին 1 2 օղակ կրկին 1 2 3 գործում ենք միասին եւ 1 օղակ այստեղ ուշադիր ենք լինում այստեղ օղակ կա այս օղակը չենք գործում գործում ենք միանգամից հաջորդ եւ ամեն շարքում այդպես պետք է գործենք բացեք թողնում միշտ այդ 1 օղակը կրկին գործում ենք վաղուց էս հելունով չեմ գործել մի քիչ սովորա 11 թելով սյուն այստեղ արդեն վերջին ամպայման գործում ենք, որ ունենանք 11 թելով սյուն 2, 4, 6, 8, 10, 11 միայն դիմացինը չենք գործում և կրկին գալիս ենք էլի այստեղ մեջ տեղը 1 2 3 գործում ենք միասին 1 2 օղակ կրկին նույն անցքից 2 3 միասին 1 2 3 բարձրանում ենք եւ պտտեցնում այն շարքում էլ կրկին 1 2 3 գործում ենք միասին 1 2 մեկ հատ փակում ենք եւ նայեք էլի այստեղ կա այս անցքը սա չենք գործում հաջորդից գործում ենք ես կտեղադրեմ չափսերը դուք արդեն կորոշեք քանի սանտիմետր ձեզ հարկավոր եւ քանի սանտիմետր դուք պետք է գործեք գործում եք ընդամենը նույնը միայն այստեղ պետք է անպայման այս մեկ օղակը բաց թողնեք հետո նոր գործեք ահա ես գործել եմ իմ ցանկացած չափսը ես գործել եմ բավականին լայն դուք արդեն կգործեք ձեր ցանկացած չափսով երկու կողմից բերում ենք մեջտեղ վերցնում ենք այսպես եւ տեղադրում եւ հասակով մի քանի կար ենք անում աշխատում եք այս եզրերը անպայման ճիշտ բռնեք, հա, որպեսզի եզրերը թույլ չլինի։ Ահա։ Ինձ հարկավոր է դեռ թելը, դրա համար ես չեմ կտրում։
ստանում ենք նման գեղեցիկ աբատոկ։ Այսքանը սիրելիներս, մինչ նոր հանդիպում։